Հայաստանում վերջին տարիներին գինեգործությունը վերածնունդ է ապրում։ Ներդրումների շնորհիվ հիմնվում են տեղածին հայկական խաղողի սորտերի այգիներ, արտադրվում բարձրորակ գինիներ։ Միջազգային շուկայում ավելի լավ ներկայանալու համար ներգրավել են աշխարհահռչակ գինեգործներ։ Նրանք օգնում են պահպանելով մեր ավանդույթները պատրաստել բարձրորակ գինիներ։ Այդ իսկ պատճառով էլ հիմա հայկական գինին իր ուրույն տեղն է գտել միջազգային շուկայում։ Հայաստանի ամենահայտնի գինեգործարաններից մեկը համարվում է Ոսկեվազը։ Այն իր յուրահատուկ և գեղեցիկ ճարտարապետական շինությամբ հետաքրքրություն է առաջացնում ինչպես մեր հասարակության, այնպես էլ զբոսաշրջիկների շրջանում։ Այն դարձել է զբոսաշրջիկների սիրելի վայրերից մեկը Հայաստանում։ Ռեպեր Միշոյի և կնոջ Սոնայի էջում հաճախ կարող ենք տեսնել տեսանյութեր լուսանկարներ Ոսկեվազ գինեգործարանից։ Երբ վերջիններս էլ գտնվում են Հայաստանում, շատ հաճախ են այնտեղ լինում։ Քչերը գիտեն, թե ինչ կապ ունի Միշոն Ոսկեվազ գինեգործարանի հետ։ Պարզվում է, գինեգործարանի համահիմնադիրներից մեկը Միշոյի աներն է՝ Գագիկ Հովանիսյանը։ Վերջինս, չնայած նրան, որ ապրում է Միացյալ Նահանգներում, շատ հաճախ է գտնվում հայրենիքում և սիրում է հյուրեր ընդունել գինեգործարանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։